Ապրիլի 3-ին Արցախի պաշտպանության համար զինվորագրված Կապանի երկրապահ կամավորականների առաջին խումբը երեք վերադարձավ Կապան։ Նրանց առաջնագծում փոխարինելու է մեկնել նախապես ցուցակագրված կամավորների երկրորդ խումբը։ Վերադառնալուն պես տղաները ծրագրել են եւ արդեն իսկ այսօր առավոտյան այցելել են իրենց զոհված ընկերների շիրիմներին։ Այստեղ ծաղիկները դեռ թարմ էին, իսկ հողաթումը բթած։ Իրենց աչքի առաջ են զոհվել Մակիչն ու Հասանը։ Միասին են ապրել կյանքի վերջին վայրկյանները։ Մարտական ընկերոջ շիրիմին Կապանցի երկրապահները մեկ անգամ եւս երթվեցին ամուր կանգնել մայր հողին եւ պատվով շարունակել նրանց կիսատ թողած գործը։ Ցավոք, ցավոք, մեզնից կորուստներ ունենք նաեւ 6 վիրավոր։ Ես կցանկանամ, որ հետագա մեր ծառայությունը շարունակելուց Աստվածանի որեցը մեկի արունը փուշ, մատը փուշ չմտնի։ Թող եղածով բավարարենք, ոչ թե մենակ խոսքը մեր հերոս երեք կապանցիների մասնախոսքը, այլ խոսքը ընդհանուր մեր հայ ժողովրդի մասնախոսքը, ինչքան էլ որ ասենք պետք է լինի պետական սահմանում մենք երկրապահներս գնանք զինվորի կողքին ալնելու ենք։ Մենակ ցանկանում եմ, որ ասենք այլևս որևէ մեկի կորուստը չունենանք, եթե ինչ որ լինի գոնե վիրավորով վերջանով ասենք յուրաքանչյուրս վերադառնանք մեր օջախները։ Այսօր իհարկե մենք պատրաստ ենք դաշտից վերադառնալու, մենք մեր գլուխն են խոնարում մեր զոհված եղբայրների շիրիմի առաջ, ու այս թարմը շիրիմի եւ մնացած շիրիմների առաջ եւս մեկ անգամ երթունենք, որ մեր գործը կիսա չենք թողնելու, մենք շարունակելու ենք մեր գործը, անկախնամից եթե լինի մեր կյանքը զոհաբերելու պիտի անենք, քանի որ մեր հայրենիքն այդտեղ է, մեր ժողովրդն է, մեր սերունդն է, մենք պիտի մեր երկիրը պաշտպանենք։ Ուրիշ որևէ մեկը մեր երկիրը չի պաշտպանում։ Ոես երկիր պաշտպանելու հիմնական խնդիրը մեր վրան է, ես ներկասերունդի վրա եւ մեր վրա է։ Ցանկանում որ ասենք մեզանով ամեն ինչը վերջանա, ինչ որ պիտի անենք, փորձենք անենք ու վերջնական վերջնակետ դնենք, որպեսզի Արցախի ժողովուրդն էլ խաղաղ ապրի, Հայաստանի ժողովուրդն էլ խաղաղ ապրի։ Ու ալի մի գեղեցիկ օր, որ Արցախ ինքը առանձին որպես պետություն հանդես չգա, Հայաստանը առանձին պետություն հանդես չգա։ Ալնե մի դրոշի ներքո, մի դրոշի տակ որպես մի պետություն։ Անդրանիկ Աթայանի համար այս վերջին 10 օրերը առիթ էին մեկ անգամ եւս հակառակորդին ապացուցելու, որ անցած 23 տարիները ոչինչ են այն ատելության դիմաց, որը զգում է հայ ժողովուրդը իրեն այդքան ցավ պատճառած ու իր զավակների կյանքը խլած ոսոխի նկատմամբ։ Երկրապահ կամավորականներս երթվել ենք դեր 88 թվականին, որ մինչև հաղթանակ մենք չենք լքի մեր զինվորներին, մինչև չհայտնվի վերջնական խաղաղությունը։ Այս անգամ մեզ հետ էին նաև մեր պատանի երկրապահ տղաները, որոնք դեռ պատերան չեն տեսել, մարտի ճակատ չեն տեսել, բայց կարող եմ համոզված ասել, որ այնպիսի տղաներ ունենք, որ մեկը արժե 1000 թուրք, դա ես կարող եմ բացարձակ ասել, ամեն տեղ որտեղ որ կարելու։ Մենք գնացինք առաջին օրը, հասանք Կրակագետ, գիշեր անձրև հրետանակոցում, մինչև հլա դիրքերը հասնելու հրետանակ որ խփեց մեքենայի տղաները պարկան, ես ինչա, տեսա որ չէ, հրահետային հերվա խփեր, ոչ թե բալնան իրենց շպրտել։ Հասանք Կրակագետ, օգնեցինք, զինվորները ուրախացան, ես կարող եմ հպարտանալ մեր հայ ժողովրդի զավակներով, ու մեր երեխեքը հիմի առաջագծում են, ու մեր երեխեքը հիմի պաշտպանում են իրենց ծնողներին ու իրենց հայրենի հողը։ Դա չի նշանակում Արցախյան, չի նշանակում Հայաստան։ Մեզնից մեկ ընդեղ մի կատակով արդեն որ հանդարտ էլ էր, աստեղից Հայաստանցի մարդ կա, բոլորը ծիծաղում էին, Ղարաբաղցիներն են, չի ասում են Հայաստանցին եկել, Հայաստանցին մեկ էլ դենց կատակները բանով, ու ճակատամարտը շարունակվեց, գնդապետը տեղամասի գնդապետ եկավ, ասավ Կապանի տղաներ, խնդրում եմ կրակը վերցեք ձեր վրա, ես ասեմ մենք թուրք չենք տեսել, ցույց է, խրամատներ է թուրքի, կրակը իրենք խրամատներ են, կրակը բացեք թող, կրակը ճիշտ ասեմ, մենք մեր առաջադրանք, ինչպես մեր նաչալի շտաբ ասեց, մենք մեր առաջադրանք կատարեցինք։ Իհարկե մեր հրամանատար Ուանյան Մամելի գլխավորությամբ, որը հիմա դեռ դեգուզ մի քիչ հիվանդ, բայց
կանգնած է զորքի դեմ, քանի որ ինքը գլխավոր հրամանատարի առաջի տեղը կալնա։ Շատ դժ, ոչ մի րոպե, ոչ մի րոպե նա իրանք չունի բացակայել, թե գուզ մինչև մեռնելն էլ։ Գլխավոր հրամանատարի առաջի տեղը կալա, ոնց կարող է բացակայվի։ Այդ դեպքում, երբ արդեն եկան խնդրեցին դադար, հրաման տվեցինք տղաներին չկրակել, արդեն զոհերը հանել են։ Այսինքն այդ ամսի երկուսի զոհերի մասին է խոսքը, ոչ թե 5-6-ի, չէ, ամսի երկուսի զոհերի մասին է խոսքը։ Հանեցին, մենք հանդարտվեցինք, ասես ես էլ, Սուրիկն էլ, Մամելն էլ, մեր խաչիկն էլ, ասես այո, մի կուտակվեք, հատ-հատ կանգնեք, որ երեխաները չէ, սիրում են իրար գովելը, իրար ցույց տալ գլխի հավաքվելը, այդ րոպեի մի պայթում։ Ինձու խաչիկին շպրտեց, Օհանյանը խրամատում պարգեց, մենք էլ մեր պատանի երկրապահից Թաթուլ էր անում, չելեր ծառայել, բանակում չէր ճանաչում, բայց զինվոր եմ ասում, իմ որ ասում են աժդահան կեզօրինակ։ Վայ, արա Թաթուլ, ինչ սպասի, կամանդիր մեռնում եմ, ասում ասում զուր ես անում, ինչ որ սանի կդզվես, գործ չունես։ Ասի Օհանյան, օգնի ես հանեմ, ընդամենը 10 մետր, ասենց ինչ մեջ հետևին բլինդաժն է։ Հանեց Օհանյանը գնաց Արսենի հետևից, Արսենն էլ էր մեջքից վիրավոր, բայց մենք չիմացանք, որ մակիչին կպել, որտեղ մակիչը պարկ էր այդ մոմենտին, դու մի ասա ինձ որ խփել, առաջին իրան ա խփել, ինքն ա պարկ է, դու եկան ասանա Թայան, մակիչն եմ բերում, ինչ մակիչ, մակիչ, թե մակիչ չէր պարկ, մակիչ խփել ա։ Մեր սահմաններն ամուր են ու անառիկ, հավատացնում է կամավորականը։ Առաջնագծում ես միշտ շատ լավն ա, շատ կայուն ա, նույնց եմ ասում, արծվաճյուտեր են կայունած առաջնագծում, որի համար կարող է իր մոր գլխի մազի համար մի ամբողջ թուրքի գյուղ պայթեցնի։ Ես այդ համար, մենք տեսել ենք բոլորս, մենք բոլորս համաձայն ենք այդ մտքին, որ մեր առաջնագծում հզոր տղաներ են կանած։ Լավն ենա, որ եմեկը չի ասում, հերս միլիոնատ էր, ինձ միլիարդատ էր, մարդիկ կանած են դեղ մեջ կուտված միայն հայրենիքի համար։ Անկախ տարիքից, հիվանդությունից և այլ խնդիրներից կապանցի ազատամարտիկները պատրաստ են ամեն վարկյան թողնել ամեն ինչ և մեկնել ռազմաճակատ։